Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամենքուսի Postscriptum հաղորդաշարը, այսօր իմ զրուցակիցն է ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանը, շնորհակալություն Նիկոլ։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Եթե դեմ չեք, սկսենք օկտատերերի կամ հերոստատողների հարցին։ Ես դրանք չեմ խմբագրելու, այդպես որ եթե մի քիչ լավ չհնչեն, դուք բան կանեք, ներողամիտ կլինեք։ Պարոն Փաշինյան, թերևս ձեր և Հրանտ Բագրատյանը նին կարելի է անվերապահորեն համարել իրական ընդդիմություն։ Այդ իմաստով ես համոզված եմ, որ ժողովրդի մի ստվար զանգված եզրակացություններ և դատաղություններ է անում հենց ձեր և պարոն Բագրատյանի մեկնաբանություններից։ Հետևաբար հարց է առաջանում. Ինչու դուք և Հրանտ Բագրատյանը չմասնակցեցիք վերջին երկու հանրավակներին։ Միթե այդ ամենը նորից ներկայացում է, հարցնում է Սուրեն Մուրադյանը։ Շնորհակալություն հարցի համար։ Նախասեմ, որ պարոն Բագրատյանի փոխարեն պատասխանել չեմ կարող, ինչ վերաբերվում է հանրահավաքներին մասնակցել չմասնակցելու հարցին, դա բավականին երկար պատմություն ունի և կոնկրետ հոկտեմբերի 10-ի հանրահավաքից հետո մենք քաղաքացիական պայմանագիր միավորումը, որի կառավարման խորհրդի անդամ եմ ես, հանդես եկանք դիրքորոշմամբ, որովհետև հասկանում ենք, որ հանրությանը հետաքրքիր է, թե մենք ինչ դիրքորոշումներ ունենք, և արձանագրեցինք մեր բավական քննադատական մոտեցումը տեղի ունեցող պրոցեսին, այդուհանդերձ հստակ արմարագրեցինք մի կետ, որ եթե ոչ իշխանական ուժերը, երրյակը կամ քառյակը պահանջի հանդես գա Սերժ Սարգսյանի անհապաղ հրաժարականի պահանջով, մենք կպաշտպանենք այդ պահանջը և այս դիրքորոշումը շարունակում է մնալ ուժի մեջ։ Իսկ նրանք հանդես չեն եկել, ես տարբեր մեկնաբանություններ են տրվում, հանդես են եկել, թե հանդես չեն եկել, ամսի 24-ին։ Իսկ որ տարբեր մեկնաբանություններ են տրվում, դա արդեն նշանակում է, որ տարբեր բաներ են ասվել իմ նշածից։ Ամենայն դեպս ես չեմ լսել, մենք չենք լսել հանրահավաքներին Սերժ Սարգսյանի հրաժարականի պահանջ։ Կարեն Մուրադյանը հարցնեմ, պարոն Փաշինյան, ինչու ձեզ էլ չենք տեսնում խորհրդանից դուրս, չգիտեմ դա ինչ, պիտի մանդատը վայր դնեք, թե ինչ անեք, չգիտեմ, ինչ նկատի։ Եթե հիմա այս պահին էլ խորհրդանից դուրս եմ և ասեմ նաև, որ քաղաքացիական պայմանագիր միավորման շրջանակներում մենք պարբերաբար այցելում ենք տարբեր մարզեր, տարբեր համայնքներ, տարբեր գյուղեր և քաղաքացիական պայմանագրի գրասենյակում ունենում ենք հանդիպումներ Հայաստանի քաղաքացիների հետ և աշխատում եմ ես որպես պատգամավոր և մենք որպես քաղաքացիական պայմանագիր միավորում և կառավարման խորհրդի անդամ աշխատում ենք ունենալ շփումներ և հիմա էլ մենք լայն քննարկումների մեջ ենք քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ, այսպես ասած ընդդիմադիր քաղաքական ուժերի հետ և քանի որ մեր հայտարարության մեջ, հոկտեմբերի 13-ի հայտարարության մեջ առաջ էինք քաշել քաղաքական նոր հարթակի ձևավորման և նոր օրակարգի ձևավորման անհրաժեշտությունը և այս խնդրի համատեքստում որպես գործընկեր դիտարկել էինք առաջին հերթին քաղաքացիական հասարակությանը և այն ընդդիմադիր քաղաքական ուժերին, ովքեր համաձայն են մեր առաջ քաշած գետերին կամ ընդհանրապես ունեն մտահոգություններ այսօր Հայաստանում տեղի ունեցող քաղաքական պրոցեսների շուրջ։ Այսպիսի հարց տրանսլիտով է գրված, դրա համար ես կարող եմ լավ չկարդամ։ Պարոն Փաշինյան, դուք ո՞նց եք պատկերացնում իշխանափոխությունը և արդյոք մոտավորապես ասում, որ հնարավոր է չկեղծել ընտրությունները, Գոռ Մկրտչյանն է հարցնում։ Գիտեք, ցավոք սրտի Հայաստանում շատ հաճախ մենք իշխանափոխություն ասելով շատ հաճախ նկատի ենք ունենում տեխնիկական գործընթաց, որ ինչ-որ մեկը վեր է կենում և ինչ-որ մեկը նստում է աթոռին իշխանական, մեզ համար առաջին հերթին իշխանափոխությունը բովանդակային պրոցես է և շատ կարևոր է, որ մենք հասկանանք, թե բովանդակային առումով ինչ է փոխվելու Հայաստանում իշխանափոխության արդյունքում, այսինքն իշխանության փոփոխություն մեզ համար առաջին հերթին նշանակում է իշխող բովանդակության փոփոխություն
եւ այս առումով իշխանապահության ճանապարհը մենք քաղաքացիական պայմանագիր միավորման հիմնարար փաստաթղթում նշված է երկու ճանապարհ՝ ընտրական ճանապարհ եւ թավշյա հեղափոխության ճանապարհ, բայց սրանք ընդամենը այն գործիքներն են, որով պետք է աշխատի գործի դրվի այդ մեխանիզմը, բայց մեզ համար շատ կարևոր է բովանդակային մասը, որպեսզի մենք կարծում ենք, որ ահա այսպիսի իշխանապողություն երկրում տեղի կունենա այն ժամանակ, երբ ձևավորվի ինստիտուցիոնալ ընդդիմություն, որը Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու ի վիճակի կլինի ընդ որում իրեն մատչելի լեզվով բացատրել, թե ինչն է ինքը պատրաստվում փոխել երկրում եւ ինչպես է պատրաստվում փոխել եւ ինչ է ստանալ ակնկալում ստանալ դրա արդյունքում։ Որովհետև տեսեք, այսօր Հայաստանում շատերս Հայաստանի Հանրապետության այսօրվա իրականության նկատմամբ ունենք լուրջ վերապահումներ, չէ՞։ Մենք երբեմն շատ ենք հնչում, ասում են, այս երկիրը երկիր չի։ Հաջորդ հարցն է ցակում, իսկ ո՞ր երկիրն է երկիր։ Այսինքն ինչպիսին պիտի լինի, ինչը պետք է փոխվի կոնկրետ մեր կյանքում, եւ որպես հավաքական ժողովուրդ քաղաքացի եւ յուրաքանչյուրի անհատական կյանքում, առողջապահության ոլորտում, քաղաքականության ոլորտում, կրթության ոլորտում, տրանսպորտի ոլորտում, ինչը պիտի փոխվի եւ ինչպես պիտի փոխվի, որպեսզի երկիրը մենք համարենք, որ ունենք այն երկիրը, կամ առնվազն գնում ենք դեպի այն երկիրը, որի մասին երազում ենք, որտեղ հասկանում ենք, այն ինչ որ մենք տեսնում ենք, այն ինչ որ մենք գնահատում ենք, դա այսբերգի երևացող կողմն է, եւ այդ այսբերգի գագաթը ունի ստորոտներ, այդ ստորոտները առողջապահության ոլորտում են, տրանսպորտի ոլորտում են, կոռուպցիայի ոլորտում են, դատական համակարգի ոլորտում են, ընդհանրապես քաղաքական հարաբերությունների եւ անձնային հարաբերությունների ոլորտում են, նկատի ունեմ պետություն օրենք, պետություն քաղաքացի, քաղաքացի քաղաքացի հարաբերությունների ոլորտում են, եւ այս առումով քաղաքացիական պայմանագրի հիմնարար փաստաթղթում մենք փորձել ենք ահա այդպիսի ոչ թե լուծումներ, այլ ուղենիշներ ֆիքսել, որտեղ մենք պետք է տեղի ունենան փոփոխություններ։ Ես բերեմ ամենապարզ օրինակը, չէ՞։ Այս օրինակ Հայաստանում ոստիկանություն դիմելը այդքան էլ տարածված բան չի։ Ասենք միջև մարդու արդյունքը հայտնի է, թե ինչ կլինի։ Այո, այստեղ կա երկու կողմ, եւ ոստիկանությունը չունի այն հավստահությունը, որ քաղաքացին վստահաբար իմանա, որ դիմի եւ իրավական ընդհացակարգերը աշխատելու են, եւ երկրորդը սրա հետ կապված եւ սրա հետ չկապված կա մտայնություն հանրային, այսպես ասած գողական մտածելակեր, որ հա ոստիկանություն դիմելու մեջ փախարակելի բան կա։ Ինքը տեսեք, մենք սրանից կախված, չէ՞, մենք այսօր սրա հետ կապված մի ունենք մի արատավոր երևույթ, հա, որ երբեմն ստիպված եք լինում բախվել այդ իրողությունների հետ, որ ասենք մեր մոտ երբեմն քաղաքական հարաբերությունները կարգավորվում են, ասենք այդպես քուչայական տրամաբանությամբ։ Սա իր հերթին իր հետ վերում է նոր երևույթներ, եւ ահա մենք տեսնում ենք այն իրողությունները արդեն որպես այսբերգի երևացող կողմ, որ մենք ունենք որպես քաղաքական իրողություններ, որ ասենք ինչ որ մեկը կարող է իշխանությունը վերցնել եւ ասել, որ գիտես, ես չեմ տալիս դա այլևս քեզ, կամ որևէ մեկին, քեզ ժողովրդին, կամ այն մյուսը, ասենք նույն տրամաբանության մեջ փորձրի հակառակը անել։ Նկատի ունեմ իշխանապողություն մեզ համար առաջին հերթին նշանակում է բովանդակության փոփոխություն, ճանապարհը երկուսն է, կամ ընտրական համակարգ, կամ թավշյա հեղափոխություն։ Այդ դրա վերաբերյալ ես մի քանի հարց կունենամ էլի։ Համագործակցելու եք Ժիրայր Սեֆիլյանի հետ, հարցնում է Տյոմա ներկայացրած օկտատերը։ Հույս ունեմ, որ այո։ Ինչու եմ ասում հույս ունեմ, որովհետև կարծում եմ, որ քաղաքացիական պայմանագիրը եւ նախախորհրդարանը ունեն վերջնանպատակի մասին բավական ընդհանուր պատկերացումներ, եւ եթե այդպես է, հարց կառաջանա, թե ինչու հենց այս պահին մենք ամբողջությամբ միահյուսված, միաձուլված եւ միասին չենք գործում 100%-ով, որովհետեւ կան որոշակի
տարբերություններ, տարընթերցումներ այդ նպատակին հասնելու ճանապարհների վերաբերյալ։ Եվ մենք քաղաքացիական պայմանագիրը հույս ունի, որ մենք կկարողանանք նախախորդանի մեր գործընկերների հետ այդ բովանդակային քննարկումներ ծավալել, այդ բովանդակային քննարկումների արդյունքում գալ ոչ նպատակների եւ միջոցների մասին համաձայնությունների եւ որից հետո հանրությանը ներկայանալ այդ Հայաստանում առկա խնդիրները լուծելու մասին կոնկրետ առաջարկներով եւ բանաձևերով։ Հիմա հարցնում եմ Վաղարշակ Խուրդոյանը։ Նա ասում է, պարոն Փաշինյան, իմ կարծիքով ձեր ազնվությունն ու անկոտրում բնավորությունը կասկած չի հարուցում եւ ինքնին հասկանալի է ձեր մեկուսացումը քարյակ երյակ դաշինքից։ Վերագրելով գրեթե նույն հատկությունները պարոն Ռաֆի Հովանեսյանին, կարծում եմ, որ նա երկար չի մնա վերահիշալ դաշինքում։ Սրանք դատողություններ են, հարցը։ Կայանում է նրանում, տեսնում եք արդյոք ապագայում ձեր համագործակցությունը ժառանգություն կուսակցության հետ։ Հարցնում եմ Վաղարշակ Խուրդոյանը։ Մենք քաղաքացիական պայմանագիր միավորումը ի սկզբանե չի բացառել որևէ համագործակցություն։ Պայմանով, որ երբ որ ասում ենք համագործակցություն, պետք է շատ կոնկրետ ձևակերպած լինի, թե ինչ նպատակ ունի այդ համագործակցությունը եւ ինչ միջոցներով ենք մենք պատրաստվում հասնել այդ նպատակներին եւ համագործակցող կողմերի յուրաքանչյուրը ինչ պարտականություններ եւ ինչ իրավունքներ եւ ինչ դերաբաշխում ունի։ Ես սա որպես ընդհանրական սկզբունք եմ ասում, ինչ վերաբերվում է Ռաֆի Հովանեսյանի եւ ժառանգությանը, ինքս Ռաֆի Հովանեսյանի եւ ժառանգության հետ համագործակցելու որոշակի փորձ ունեմ եւ մենք որոշակի համագործակցության փորձ ունենք նաեւ խորհրդանում, մասնավորապես Զարուհի Փոստանջանի հետ մենք փորձում ենք որոշակի համագործակցության եզրեր գտնել։ Պատասխանս հետևյալն է, որ հնարավոր համարում եմ նման համագործակցությունը, իհարկե հնարավոր համարում եմ վերանշված սկզբունքների շրջանակներում, այսինքն շատ հստակ պետքա ձևակերպված լինի այդ համագործակցության նպատակը, վերջնանպատակը եւ այդ նպատակին հասնելու մասին միջոցները։ Եվ կարող եմ ասել, որ բավականին լավ են վերաբերվում ժառանգություն կուսակցությանը եւ Ռաֆի Հովանեսյանին։ Մի երկու տարի առաջ դուք ասում էիք, այս հարթակում դավաճան չկա, չգիտեմ ասում էիք թե չէ։ Հիմա ի՞նչ է ստացվում եւ հիմա ի՞նչ կասեք մարդկանց, ովքեր ձեր ասածին հավատում էին։ Մի քիչ կոդավորված հարցեր եմ խնդրում եմ բացել։ Ես նախ դա մի երկու տարի առաջ չէր, դա 2008 թվականն էր եւ ասվում էր, ոչ ես չէի ասում, այս հարթակում դավաճան չկա, ես ասում եմ, այս հրապարակում դավաճան չկա եւ շարունակում եմ պնդել, որ այդ հրապարակում դավաճան չկա։ Առայժմ այսքանը կարող էլի հարց տա, ես ուզում եմ հարց տալ ազգային ժողովում, հա, օրենքների քննարկման մասին, կառավարության այդ առաջարկներին, դա ինչ-որ երկվություն եմ զգում, մի կողմից ինչ-որ մի բան տալ, բայց մյուս կողմից ինչ-որ մի բան վերցնել, օրինակ շրջանառության հարկի վերաբերյալ կամ նույն այդ մայրության նպաստի վերաբերյալ, եթե ես ճիշտ եմ, այդ տպավորությունը ճիշտ, ինչով եք դա բացատրում։ Գիտեք, շատ դժվար է երբեմն հասկանալ մեր կառավարությանը, եւ խնդիրը հետեւյալն է, որ հասկանալի է, որ բազմաթիվ պատճառներով մեր պետությունը, Հայաստանի Հանրապետությունը, այսպես ասած, ֆինանսական անսահմանափակ միջոցներ չունի, եւ ցանկացած կառավարություն անխուսափելիորեն կանգնում է ինչ-որ տեղ, ինչ-որ գումար խնայելու խնդրի առաջ։ Ամբողջ խնդիրն այն է, որ Հայաստանի Հանրապետության գրեթե բոլոր կառավարությունները միշտ խնայում են այն տեղերում, որ պետք չէ խնայել, եւ չեն խնայում այն տեղերում, որ պետք է խնայել։ Եվ այո, դուք ճիշտ նշեցիք, մայրության նպաստների հետ կապված մենք իրավիճակ ունենք, մենք բոլորովին վերջերս ուրիշ իրավիճակ ունենք, երբ որ ամառային այդ հայ-ադրբեջանական կոնֆլիկտի պիկին բոլոր քաղաքական ուժերը եւ կառավարությունը ինքնամոռաց խոստումներ էր տալիս, որ ահա մենք հիմա կգնանք, աշնանը նստաշրջանը կսկսի եւ մենք այսպես սարեր շուրջ կտանք հանուն սահմանամերձ սահմանապահամանքների, հիմա նստաշրջանի կեսն ենք հասել ու կարծես թե էլի բացի խոստումներից մենք կոնկրետ քայլ առաջ չենք գնում, չնայած որ անընդհատ էլի խոսվում է, որ այո, այդ հարցերը պետք է լուծել, այդ խնդիրները պետք է քննարկել,
որ խնդիրը հետևյալն է, որ այո, Հայաստանում ֆինանսական միջոցները անսահմանափակ չեն, բայց ուրիշ բան ես շարունակում եմ մնալ այն կարծիքին, որ կառավարությունը խնայում այնտեղ, որտեղ պետք չխնայել, եւ չի խնայում այնտեղ, որտեղ պետք է խնայել։ Այս վերջի օրերում կարծես դարձ են ընդերցման ուտում 6-ը սահմանամեծ գոտիներում բիզնեսը խրախուսելու է։ Դուք Եվ վիճում եք Վարդան Այվազյանի հետ, ասում եք, որ նա ուզում է խրախուսի իր սեփական բիզնեսները, բայց ես կարծում եմ, այսինքն մենք բոլորս գիտենք, թե որոնք են Վարդան Այվազյանի բիզնեսները, դրանք կապված են հանքարդյուն լավերության հետ և ձերք են վերված այն ժամանակ, երբ որ նա բնապահպանության նախարար է։ Դժվար թե Վարդան Այվազյանը սահմանամերձ գյուղում ինչ-որ մի հատ վարսավիրանոց կամ կրպակ ունենա, չէ՞։ Նախ այդ փաթեթում ասեմ, որ բնօգտագործման այդ ոլորտի հետ կապված էլ փաթեթ կար, բայց երբ որ ես հիմնական զեկուցողին հանրապետական կուսակցության ասում եմ, դուք ձեր բիզնեսները, ես նրա անձնապես նրան նկատի չունեմ, նկատի ունեմ ոչ միայն նրան, այսինքն ոչ թե նրան նկատի չունեմ, բայց նկատի ունեմ ոչ միայն նրա, եւ ըստ էության խնդիրը հետեւյալի մեջ է, որ այսօր այո, ես տեսնում եմ հնարավորություն, որ քանի որ այդ բիզնեսները, որոնք կարող են ստանալ հարկային արտոնություններ, պատկանում են իշխանության եւ իշխանությանը մերձ գտնվող ներկայացուցիչների, ես չեմ բացառում, որ կարող են ինչ-որ մարդիկ, ինչ-որ ֆորմալ, ֆիկտիվ գրանցումներ անել սահմանամերձ գոտիներում, այնտեղից չստանա, այնտեղ ռեալ արտադրություն չկազմակերպել կամ սիմվոլիկ ինչ որ փոքրիկ բաներ կազմակերպել եւ դրա արդյունքում մեծ արտադրական ձևակերպումներ ցույց տալ, որոնք իրականում արտադրվում են, ասենք, Արարատում եւ դրա արդյունքում ստանալ հարկային արտոնություններ։ Բայց մյուս կողմից պետք է հասկանանք, թե ինչ է նշանակում խանութի գյուղի կրպակին տալ հարկային արտոնություն։ Այո, գյուղի կրպակին տալիս են հարկային արտոնություն, բայց այդ օրենքը կոնկրետ այդ օրինագծի 1/3-ը բաղկացած է, ձևակերպված է, թե ինչ արտոնություններ են տալիս, եւ 2/3-ը շարադրված են այն պայմանները, որոնք պահպանելու դեպքում իրենք կարող են օգտվել այդ հարկային արտոնություններից, եւ նշված են այն պատժամիջոցները, թե ինչ կլինի այդ խանութի կրպակների հետ, եթե նրանք չպահպանեն այդ պայմանները։ Ինչ պայմանների մասին է խոսքը։ Գուցե հենց այդ է, որ Երևանում գրանցված բիզնեսը այնտեղ չգրանցվի։ Չէ, ուրիշ խնդիր, մենք վերջերս տեսանք, որ շրջանառության հարկի շրջանակներում փոքր անհատ ձեռներեսներին եւ տրվեցին հարկային առևտրի ոլորտին, տրվեցին հարկային թեթևացում, ու հարկը, շրջանառության հարկը 3.5%-ից իջեցվեց 1%-ի, բայց դրա արդյունքում կամ հետևանքով մարդիկ դուրս եկան փողոց եւ ասին, որ չեն ուզում այդ հարկային արտոնությունները։ Ինչու չեն ուզում մարդիկ, որովհետև այդ հարկային արտոնության դիմաց ես ազգային ժողովում եմ ասացի, որ այսքան արտոնություն են տալիս, այսքան մարդկանց քթից բերում են, որ այսքան հաշվապահություն պետք է պահվի։ Հիմա ասենք, ես անձամբ մենք գնացել ենք Մովսես գյուղ, եւ Մովսես գյուղում մտել ենք մի թիթեղից պատրաստած կրպակ, որտեղ մի մարդը հազիվ է տեղավորվում, ասեն որ սահմանամերձ գյուղ, Մովսես սահմանամերձ գյուղում, այո, եւ այնտեղ աշխատում էր մի բավականին տարիքով կին տատիկ, որը այդտեղ աշխատում էր եւ իր ընտանիքի հոգսերն էր, ասենք, հոգում։ Հիմա որպեսզի հարկային արտոնություններից օգտվի, այդ փոքր կրպակում եղած բազմաթիվ բոլոր ապրանքները պետք է ձևակերպվեն հատուկ հարկային օրենսդրությանը համապատասխան, պետք է ստանան հատուկ հաշվառում, ձևակերպումներ եւ այլն եւ այլն։ Հիմա այդ կինը, գյուղում ապրող այդ կինը, որը չգիտենք ինչ կրթություն է ստացել, չգիտենք հաշվապահական օրենքներին ինչքանով է տիրապետում, ինքը կարողանալու է լուցկուց սկսած, ատամի չոփով սկսած, միջև ասենք ամենա թեյի կոնֆետը, ամեն ինչը ձևակերպի եւ այդ հսկայական հաշվապահությունը պահի։ Որպեսզի նա անի, նա պետք է վարձի ինչ-որ հաշվապահ, որպեսզի այդ հաշվապահը անի, գործի իր համար ինքը պետք է վճարի։ Այսինքն իսկ վերջերս Մովսեսի գյուղապետը հարցազրույց էր տրվել թերթերից մեկում եւ ասել էր, որ 10 կրպակներում օրական մոտավորապես 15-20 000 դրամի առևտուրա տեղի ունենում։
Հիմա այդ կինը այդ հաշվապահին ինչքան պետք է վճարի, որ այդ հաշվապահը այդ հաշվապահական գործը անի այնպես, որ հետո հարկայինը գա ստուգի, դրա մեջ չգտնի այնպիսի թերություններ, որի արդյունքում կլինեն մեծ ստուգանք։ Հաշի ֆակտուրա ստանալու համար պետք է հաշվապահ։ Նա ընդհանրապես հաշի ֆակտ այդ չոփի համար, այդ լուծկու համար նա պետք է ստանա։ Ուրեմն կա պահանջ շրջանառության հարկի օրենքով, կա պահանջ, որ այնտեղ պետք է կատարվի ապրանքների գույքագրում, ապրանքների հաշվառում։ Այդ հաշվառումները պետք է շարունակվեն։ Եթե քո ստացած ապրանքների թիվը չբռնի քո վաճառած ապրանքների թվին եւ այնտեղ լինի, ասենք, մի ապրանքի թեկուս տարբերություն, սրա համար նախ կզգուշացնեն, հետո կտուգանեն, հետո կզրկեն այդ արտոնությունից։ Իսկ արդեն շրջանառության հարկի օրենքի տրամաբանությամբ հետո դրա արդյունքում ավելի մեծ հարկեր կգիրառեն։ Այո, 20% ավելացված արժեքի վարկ։ Շատ լավ։ Բայց հիմա ինչ անել սահմանամերձ, սահմանապահ, ինչպես մենք ենք ասում գյուղերի հետ։ Այստեղ կա պարզ մի լուծում։ Մեր խնդիրը հետևյալն է, որ մենք կարծում ենք, որ երկու մոտեցում կա, որ օգնել ինչ-որ ինստիտուցիոնալ նախապայմանների ձևավորմանը և ուղղակի օգնել մարդկանց, ոչ թե օգնել, այլ փոխածել այն ծառայությունը, որ նրանք կատարում են Հայաստանի Հանրապետության համար։ Ես կարծում եմ, որ մարդիկ սահմանապահ գյուղերում ապրելով, նրանք այո որոշակի ծառայություն են մատուցում։ Փող բաժանեն, այսինքն։ Փող չբաժանեն։ Մեր սահմանապահ համայնքների մասին օրենքի նախագծով մենք առաջարկել ենք, որ էլեկտրական հոսանքի, բնական գազի, ջրի, ոռոգման և խմելու ջրի վարձավճարները 50%-ով փոխածվի պետական բյուջեից։ Առաջարկել ենք, որ տեսեք, մենք ինչ իրավիճակ ունենք, մարդիկ ադրբեջանական զինված ուժերի գործողությունների արդյունքում վիրավորվում են, եւ հետո չգիտեն այդ բուժման ծախսերը ով պիտի վճարի, գնում են ստիպված են դիմել տարբեր ացաններ, որպեսզի իրենց վճարեն։ Դա պետք է արձանագրել օրենքով։ Այդ համայնքները այսօր մենք կարծում ենք, որ պետք է իրենց պետական բյուջեի չափով տրվող դոտացիաների 100%-ի չափով ստանան, այսինքն կրկնակի 100%-ի չափով ստանան լրացուցիչ ֆինանսական աջակցություն, որ նրանք պիտի օգտագործեն երիտասարդ ընտանիքներին աջակցելու և համայնքների բնակիչների կոնկրետ առողջապահական կարիքները հոգալու համար։ Այսպեսի մի հարց, ի՞նչ ամբիցիա դուք ունեք, էլի հերոստատեղի հարցը, ի՞նչ եք ուզում դառնալ, նախագահ հարցական նշանով, ինչու ինքներդ քայլեր չեք անում, երբ ուրիշները անում են, հետո նստում քննադատում եք։ Գիտեք ինչ, հարցի ձևակերպումը ինքնին արդեն սխալ է, որովհետև հանրապետության նախագահ կամ դառնալը կամ որևէ քաղաքական պաշտոն զբաղեցնելը, դա անձնական բավարարվածության խնդիր չէ, այլ կոնկրետ օրակարգի շրջանակներում լիազորված լինելը, եւ ընդհանրապես ասեմ, որ ոչ նախագահ, ոչ որևէ այլ պաշտոն քաղաքական պաշտոնի զբաղեցնելը չի որոշվում որևէ մեկի անձնական ամբիցիաներով։ Դրա համար կա ինստիտուտ, դրա համար կան սահմանադրական ինստիտուտ, որը կոչվում է Հայաստանի Հանրապետության ժողովուրդ, եւ այդ ժողովուրդն է որոշում, թե ով իրավունք ունի որտեղ լինել։ Իմ ամբիցիան, ընդհանրապես ամբիցիաները վերանձնական են, եւ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում պետք է լինի իրավիճակ, որի վերջո Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ազատ կամ արտահայտման հնարավորություն ունենա, եւ ոչ թե նրան անընդհատ ենթարկեն փողի, չգիտեմ, ուժի, այլ միջոցների գործադրմամբ նրան անընդհատ ենթարկեն մանիպուլյացիա։ Նաեւ հարցնում է, ինչու եք նստում քննադատում, երբ որոշները գործ են, հավանաբար հանրահավաք են անում, օրինակ։ Գիտեք, ես մենք փորձում ենք անել այն, այսինքն այնպես չի, որ մենք էլ մեր բաժին գործն ենք անում, իսկ ուրիշները ինչ որ անում են, նույն տրամաբանությամբ կարելի ասել, ինչ բաներն էլ են, չէ՞, ասում իշխանության ներկայացուցիչներն էլ են անում։ Դե ինչի՞ չեք թողում կառավարությունը աշխատի, ինչի՞ եք քննադատում։ Ինչեք Սերժ Սարգսյանին քննադատում, թողեք մարդը հանգիստ աշխատի։ Ինչեք կառավարությունը քննադատում, եմ մեկին քննադատում եմ։ Ժողովրդավար քննադատությունը ընդհանրապես ժողովրդավարական հասարակության ամենակարևոր բաղադրիչն է, եւ այնտեղ որտեղ չկա քննադատություն, այնտեղ տեղի է ունենում լճացում։ Հիմա եթե լճացումը, եթե որ մեկ կարծում է, որ անդիմադիր դաշտում լճացումը լավ է, իշխանական դաշտում լավ չի,
Մենք կարծում ենք, որ ընդհանրապես որևէ լճացում լավ չի, եւ եթե կան հարցեր, կան քաղաքական process-ներ, կան ուղերձներ, դրանց նկատմամբ մենք արտահայտում ենք մեր վերաբերմունքը եւ մեր տեսակետները, մեր գաղափարները տարածում ենք մարդկանց շրջանում։ Ի վերջո քաղաքական գործունեությունը համախոհել, փնտրել եւ գտնելու գործունեություն է, ուրիշները փնտրում են, գտնում են համախոհներ, մենք էլ մեր հերթին ենք փնտրում եւ գտնում համախոհներ։ Դուք արդեն ասացիք, հա, որ քաղաքացիներին պետք է որ հետաքրի հետեւյալ հարցը, թե իշխանապողության միջոցով ինչ պետք է արվի, այսինքն ինչ արդյունքների պետք է բերի իշխանությունը, ինձ իշխանապողությունը ինձ երկու հարց է հետաքրում։ Առաջինը, ինչպես խուսափել մենաշնորներից, հա, որովհետև չլինի, որ մեկից վերցնեն, հետո մյուսին փոխանցեն, եւ երկրորդը, ինչպես անել, որ մենք ունենանք անկախ դատարաններ։ Այդ երկու հարցերը ինչպես եք պատկերացնում։ Ընդհանրապես կարծում եմ, որ երկու դեպքում էլ մենք պիտի գործ ունենանք քաղաքական լուծումների հետ, եւ ընդհանրապես քաղաքական գործունեության հիմքում պետքա դրվի բովանդակությունը, միշտ պետքա դրվի բովանդակությունը։ Ես ամենևին էլ ձևը անկարևոր չեմ համարում, բայց երբ որ մենք ձևը կտրում ենք բովանդակությունից, մի փոքր այլ բան է դառնում։ Տեսեք, ինչու են մեր պատմությունը ինչու է այսպիսի ընթացք ունեցել, որովհետև մեր պատկերացմամբ իշխանության ձևավորումը, ընդհանրապես քաղաքական գործընթացը, ինքը թափուր աշխատատեղի համար հայտարարված մրցույթ է։ Օրինակ, ընտրությունների ժամանակ պետությունը, ժողովուրդը ասում է, որ ես ունեմ, ահա, այսպիսի 131 պատգամավորի աշխատատեղ կամ մի նախագահի թափուր աշխատատեղ, եւ դրա համար հայտարարում եմ մրցույթ։ Եվ նրանք, ովքեր ուզում են հավակնել այդ պաշտոնին, այդ աշխատանքին, նրանք ներկայանում են մրցույթի եւ գործատուին, որը տվյալ դեպքում ժողովուրդն է, ներկայացնում են, թե իրենք ինչ են պատրաստ անել այդ պաշտոնում, ինչպիսի ծառայություններ են պատրաստ մատուցել։ Եվ ժողովրդավարության տրամաբանությունը հետեւյալն է, որ գործատուի եւ աշխատողի հավակնորդի միջև տեղի է ունենում պայմանավորվածություն, թե ինչ պետք է անի այս տեխնացում, այս աշխատանքում, աշխատելուց հետո ընթացքում 5 տարվա ընթացքում։ Ես կարծում եմ, մենք կարծում ենք, որ Հայաստանի խնդիրները ծագում են նրանից, որ իշխանության ձևավորման հիմքում պայմանավորվածություններ դրված չեն ժողովրդի եւ իշխանության միջեւ։ Օրինակ, Սերժ Սարգսյանը, երբ կամ որևէ նախագահի այլ տեխնացու, կամ երբ որ ինքը դառնում է, պիտի դառնա իշխանություն, ինչ պայմանավորվածություն է դրված գործատուի եւ նրանց միջեւ։ Այսինքն, Սերժ Սարգսյանի եւ գործատուի միջեւ ոչ մի պայմանավորվածություն չկա, որովհետեւ պարզ տրամաբանությունը այդ գործատուն Սերժ Սարգսյանին նախ չի ընտրել։ Բայց եթե ենթադրենք, ինքը ինչ որ ձևով այդ աշխատանքին տիրացել է, ինքը ինչ առաքելությամբ է եկել այդ աշխատանքին տիրանալու, մարդիկ հանրությունը ընկալում են դա, թե չեն ընկալում, հասկան, նախընտրական ծրագիր կոչվածը, երբ որ տեխնացուները հանդես են գալիս նախընտրական ծրագրով, դա հենց դա է, որ պետքա դրված լինի որպես պայմանավորվածություն գործատուի եւ աշխատողի հարաբերությունների հիմքում։ Հիմա շատերը ունենում են նախընտրական տեխնացու, այսինքն իմ խոսքում, եթե ուշադիր եք, ես ասացի, շատ կարևոր է, որ այդ տեխնացուները, այդ քաղաքական ուժը մարդկանց մատչելի կերպով կարողանա բացատրել, թե ինքը ինչն է պատրաստվում փոխել։ Այդ մատչելի կերպով բացատրել, անկախ դատարանները ինչպես են ձևավորվելու։ Անկախ դատարանները հենց ընդհանրապես, եթե կոնկրետ անկախ դատարանների մասին ենք խոսում, Հայաստանում ինչու է դատարանը անկախ չի, որտեղ իշխանությունը միշտ է դատարանը օգտագործել որպես գործիք իր խնդիրները լուծելու համար։ Հիմա երբ դատարանը անկախ կլինի, ասենք շատ տեսական մի բան ասեմ, երբ որ Հայաստանում ձևավորվի մի իշխանություն, որը դատարանին նայի, որ ոչ միայն դատարանը ընկալի, իրեն ընկալի ոչ միայն որպես պոտենցիալ դատարանին պատվեր տվող, այլև որպես այդ դատարանի կողմից դատվող, այսինքն ոչ միայն որպես վերադաս դատարանի,
այլևս դատարանի պոտենցիալ հայցվոր պատասխանող եւ այլն։ Հայաստանում դատական իշխանությունը անկախ կլինի այն ժամանակ, երբ Հայաստանում ձևավորվի իշխանություն, որը ինքը գիտի, որ ինքը պետք է հեռանա իշխանությունից։ Եվ ինչպես ինքն այսօր այդ դատարանը օգտագործելով իր ընդդիմության դեմ, օրինակ, կամ իր օպոնենտների հետ վարվում, այնպես էլ իշխանությունը թողնելուց հետո նոր եկած իշխանությունը իր հետ է վարվելու այդ դատարանի միջոցով։ Այսինքն փիլիսոփայությունը ինչու են դատարանները այդպեսին դառնում, որովհետև ամեն իշխանության եկած ինքը նույնիսկ չի ուզում մտածել, որ ինքը այլևս երբեք իշխանություն չի, երբևէ իշխանություն չի լինելու եւ չի կարողանալու դատարանին հրանգներ չտալ։ Այսինքն երբ որևէ մեկը, եթե նախագահ կամ կառավարություն է, եթե ինքը հասկանա, որ այսօր կառավարություն է, բայց վաղը ինքը լինելու է քաղաքացի, որին կառավարությունը կարող է փորձել այդ դատական համակարգի միջոցով ճնշել, ինքը այսօր կառավարության կարգավիճակում կփորձի ստեղծել երաշխիքներ, որպեսզի դատարանը անկախ լինի, որպեսզի վաղը ինքը իր երեխան հնարավորություն ունենան կանգնել այդ դատարանի առաջ։ Մեխանիզմներ, փիլիսոփայությունը սա է, դա մեխանիզմների խնդիրը բոլորովին ուրիշ։ Ցավոք սրտի մեր ժամանակը սպանեց, շատ շնորհակալ եմ, հարցերը շատ են, բայց ես հուսով եմ էլի հնարավորություն կունենանք շարունակելու այս դեպքը։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանը, մենք վաղը նորից կանդիպենք, ցտեսություն։